Բարի երեք օրգիլ հերոստատիտող Արարատ հերոստանգերության եթերում բարև ես եմ հաղորդաշարն է։ Շարունակում ենք ջերմ զրույցները եւ այսօր պատիվ ունեմ ձեր ուշադրությանը ներկայացնելու մի մարդու, ում շնորհիվ ձևավորվել է հայկական որակյալ էստրադա հասկացություն։ Մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա հյուրին՝ Երկի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար, տնօրեն եւ կոմպոզիտոր Արթուր Գրիգորյան։ Բարի երեք։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ երեկոն մեզ հետ կիսելու համար։ Արթուր Գրիգորիչ, կուզեմ այսպիսի հարցից սկսել։ Մակարման ծանր ճանապարհ եք անցել, որի միջոցով և հոգու մաշվածք, և ոգեղենություն, և գիտելիքի ընկալում և բաժանում, բոլոր ճանապարհները, բոլոր փուլերը անցել եք։ Արդյոք չկա ցանկություն լինելու պարզապես Արթուր Գրիգորյան, որը կարող է իր սեփական ցանկություններին, իր սեփական մտորումներին և տեսակի դրսևորումներին տրվելու։ Ես վերջերս մի բան եմ հասկացել, որ երևի կիսվեմ սոնա քեզ հետ, տենց ասեմ, որ ջերմ ստացվի զրույցը։ Ինչքան ինձ Արթուր Գրիգորյանը օգնեց, այդքան էլ խանգարեց, որովհետև պասպորտով ես կբացանամ գաղտնիքը, արդեն կարելի բացել, պասպորտով Արթուր չեմ, Արտաշես եմ։ Ու հիմա, երբ որ արդեն մի փոքր է մնացել, որ 60, լավ, ուզում ես քեզ համար էլ մի քիչ էլ ապրաս քեզ համար, բայց չի ստացվում ինձ մոտ, ուղղակի չի ստացվում, որովհետև հենց այդ Արթուր Գրիգորյանն է, որ աշխատանք և պետք է աշխատես, և պետք է աշխատես նրա համար, որ գոնե այսօր, այս ահավոր վիճակում երկարվեստի ես չեմ վախենամ և երևի իրավունք ունեմ ասելու, որ հայտարար վիճակ մեր երկարվեստում տիրում, գոնե մի քիչ էլ կարողանաս նորից մնալ Արթուր Գրիգորյանը, բայց ոչ թե դառնաս Արտաշես ու գնաս տուն ու թորնիկի տվայելես։ Երկուսը մեկ տեղելը բավականին դժվար կլինի։ Դժվար է, փորձում եմ ինչ-որ ժամանակ գտնել նրա համար, որպեսզի վիրավորված չեմ և ոչ էլ չխենացած եմ Արթուր Գրիգորյան հասկացողության, որովհետև իսկապես ստացված ինչ-որ անուն է, որը բավական օգնեց ինձ որպես անձ, լավ, բայց այսօր ժամանակն է, որ Արտաշես դառնամ և շատ ավելի զբաղվեմ ինձնով, որովհետև արագ է թորնիկ, ակնթարթ է։ Թորնիկի ծնունդով ինչ փոխվեց ձեր կյանքում, ասում։ Շատ բան, ինչպես իմ ընկերներն են ասում, կամ ինչպես կինս է ասում, երիտասարդացա, սկսեցի այլ ձևի մտածել, ինչ-որ բան մեջ չի փոխվել, որ ասեմ։ Վախերը չեն մեծացել։ Վախերը բոլորովին, մի վախ ունեմ, միշտ ասել եմ, ինձ թվում է մի անգամ էլ քեզ եմ ասել, որ դա տենց հարցեր են, չէ, ժուռնալիստները տալիս, որ ինչից ես վախենում, ես ասել եմ, հիվանդանոցներից։ Երբ որ տղամարդ ընդունում է հիվանդանոց և իր ընտանիքը բերում է հիվանդանոց Մայասեմյա սոկ, մի քիչ հումորով, բայց դա լավ չի տղամարդու համար։ Գիտեք առավել որ վախերի մասին եմ խոսում, որ չհասցնել այն բոլոր կուտակումները, որոնք դուք ձեռք եք բերել այս կյանքի ընթացքում։ Կուտակված բան չկա, այնպիսի մարդ եմ, որ ինչ որ ուզեցել եմ, չգիտես ինչու ստացվել է, ստացվել է, մի փոքր ուշ գուցե, բայց ստացվել է, հագեցած մարդ եմ։ Բայց դա փոխանցելու թորանը, ուղորդելու, պաշտպանելու, հնարավորություն տալ, միայն գեղեցիկը տեսնելու։ Հենց դա կա հիմա, այսինքն եթե ես արդեն սկսեցի հիմա վերջերս, դե գիտես, որ բավականին երկեր ունեի ժամանակին մանկական մյուզիկլներ, հիմա ես նորից գրում եմ մանկական երկեր, դա արդեն շատ լավ է, որովհետև դժվար է գրել մանուկների համար և գրել ազնիվ, ոչ թե գրել այն, որ ինչ-որ նախագիծ կա, դրա համար դու պետք է գրես երկեր, որի ձևաչափում պետք է տեղավորվել, այն ծնվել է մի մարդուկ, որի համար դու գրում ես ու ժպտում ես ու ապրում ես։ Ազնվության մասին խոսեցիք, ես կուզեմ անդրադառնալ Երկի պետական թատրոնի ձևավորման տարիներին, հա, 90-ականները, երբ ձևավորվել էր ազնիվ էստրադա և ազնիվ երաժշտություն և խոսք հասկացություն։ Գնալով աստիճանաբար այդ ազնվությունը վերածվեց
պարզապես գումարի կորզման եւ ոչ վաստակի ո՞րն է պատճառը, ինչու այդ հենքերը, որոնք կարող էին ծաղկել, փտտել, հակառակ ճանապարհ ընտրեցին։ Սոնա, երկի թատրոնի մեջ հիմա էլ Ազնիվ է աշխատում իր պատերի մեջ։ Այն դերասանները, որոնք գալիս են 4 տարի կամ 5 տարի մնում են թատրոնում, ինչ որ բան են սովորում, ինչ որ բան են զգում ճաշակը ձևավորում, հետո որ գնում են արդեն Արթուր Գրիգորյանը կապ չունի դրա հետ։ Բոլորովին։ Իհարկե շատ ծանր եմ տանում, երբ որ իմ երկիշները, լավ, իմ սերունդները վատ երգում են երգում։ Եվ չեմ ընդունում այդ բառը, որ բավոնց ապրենք կամ այսօր ազգը դա է ուզում, այսօր ազգը դա չի ուզում։ Ազգին պետք չէր հասցնել այդ աստիճանի, այդ երաժշտությունը, որին ես ասում եմ դեմ, ես դեմ չեմ։ Ես ցանկացած երաժշտություն սիրում եմ իր տեղում լսել։ Հոգևորը հոգևոր, ռեստորանային երաժշտությունը ռեստորանում, բայց ոչ ես միացնեմ հեռուստատեսություն և գուցե եւ ձեր ծրագրից հետո հանկարծ լսեմ մի երգ, որը էլ այլևս չմիացնեմ հենց ձեր հեռուստաընկերությունը, որտեղ այդպեսի երաժշտություն է հնչում։ Դեղ Արթուր Գրիգորյանը մեղավոր չի։ Մեղավոր են այն մարդիկ, ովքեր որ հենց փող կորզել, հա, ասցիք։ Շատ լավ բառ է։ Հեռուստատեսությունները կորզում են երկիշներից, երկիշները կորզում են հարուստ մարդկանցից, շղթա է, որ պետք է աշխատի։ Ես այդ երաժշտության անուն դրել եմ ստամոքսային երաժշտություն, որը պետք է հնչի ռեստորանում եւ ծամելուց դա գուցե եւ ուտվի այդ երաժշտությունը, բայց հեռուստատեսությամբ այդ աստիճանի իջնել, մոռանալով թե ոնց է պահվել, հա, այդ ինչու հենց նույն մեր հարևանները, վրացիները երբեք թույլ չեն տա իրենց հեռուստատեսությամբ աղտոտ ոչ վրացական երաժշտություն ցույց տալ։ Իսկ մեր երկիշները երգում են Ազնիվ աչքերով, ինձ համար բավականին տափակ տեսահոլովակներով, ուրիշ բառ չեմ գտնում, երգեր, եւ դա կարող է 4-5 անգամ օրը որևէ հեռուստաընկերությունով գնա եւ ձևավորվի սերունդ։ Այդտեղ է որ խնդիրն է։ Դա չի նշանակում, որ ամեն մարդ իր տեղում չէ։ Չէ, այս դեպքում ամեն մարդ իր տեղում է, հարուստ իր տեղում է, որը որ թելադրում է, պատվիրում է այդ երկերը։ Ես անգամ գիտեմ, որ հարսանիքներին արդեն պատվիրում են երկեր բավականին մեծ գումարով, որտեղ հարսը ուզել է, որ այս երկիչը երկի։ Եվ չգիտեմ, ով է պատվիրում երկի տեքստը, ով պետք է երկի, բավականին գումարներ են տեսահոլովակներ, եւ այդ տեսահոլովակները գնում են, բայց ինչ որ մեկի հարսի տեսահոլովակն է։ Եմ մեր երկիշները համաձայնում են ու երկում են։ Զամանալ են, բայց դա տենց։ Սարսափելի բան է։ Ինչ կապ ունի երկի պետական թատրոնի հետ ամեն ինչ։ Ես երկի պետական թատրոնի մասին չէի խոսում, էստրադայի մասին էի խոսում, որ երկի պետական թատրոնը տալիս էր այն հենքը։ Այսօր մնացել է էստրադա անգամ։ Մնացել է, չգիտեմ դա ինչ անգամ։ Եթե որ մենք խոսում ենք ռաբիս երաժշտություն, ասում ենք դա ռաբիս։ Դա իմ ռաբիս էլ չի։ Այո, շատ ավելնակ չեմ նախնի ասեմ, չոլկեքով տղաներ, ինչ որ տարօրինակ աղջիկեք, որոնք արաբական երկեր են երգում, հայերեն, բաներ կա, որ մեր ազգին չի սազում, օրինակ հենց այդ պարողները, որոնք որ այդ երգչուն հետևում պարում են կամ դիմաց պարում են այդ արաբականում, դա այնքան ծիծաղելի է հենց համար։ Երևի դա նրանից է, որ օտար երաժշտություն է վերցված, հայերեն բառերը օտարացված են։ Ես դեմ չեմ արաբական երաժշտություն, երբ որ արաբներ են։ Երբ որ նրանք են երգում։ Ինչքան էլ ուզենա հայ տան կամ հայ աղջիկը երգի մուսուլմանական երաժշտություն, չի կարող։ Որովհետև բոլորովին ուրիշ է նրանցը։ Նրանցը շաքար է, նրանցը մեղր է, մեր շաքար չի, մեր ազնիվ է։ Ինչ կա դա է։ Բա ինչի ենք ասում Կոմիտաս։ Ինչի ենք ասում, որտեղ ազնիվ է, փոքր, շատ փոքր մեղեդիներ, բայց որոնք որ մտածել ու տեղ են տալ։ Գուցե այդ ժամանակն է, որ մտածել պետք չի անգամ։
Այդպես էլ է ստացվում, չէ՞։ Մեծ կա այդպիսի ժամանակ։ Չէ, ուղղակի է, ասում եմ, նոր սերունդը, երբ որ խոսում ես հետ, նա միշտ հեռախոսի մեջ է։ Քեզ ասում եմ, այո, մտամ քեզ լսում եմ, բայց չի լսում, հեռախոսի մեջ է, չգիտեմ ինչ անեմ։ Դա կարծում եմ ժամանակաշրջանի խնդիրն է, որը հաղթահարելու համար իսկապես պետք է հեռուստաընկերությունները, մշակութային բոլոր օջախները, այո, բոլորս պիտի լծվենք այդ գործից։ Մի անգամ էլ ասացին, որ ահա Արտուր Գրիգորյանը ուներ սև ցուցակ, սա թողում էր հանրայինով, սա չէր թողում, այդպեսի բան չի եղել, ես այդ ցուցակ չեմ ունեցել։ Ես ունեցել եմ Բորակյալ և ոչ Բորակյալ երաժշտության ներկայացուցիչներ, որոնք որ իրավունք չունեին ուղղակի հանրայինով դուրս գալ։ Դե դուք էլ աշխատեք ինձ հետ։ Այնպես ինչպես բոլոր հեռուստաընկերություններն ասում եմ, սա մի հոգու գործ չի։ Եվ ասել, որ Արտուր Գրիգորյանը մի փոքր արդեն պապիկը դրա համար չի անում, չէ, նեղվում եմ և բոլորին եմ ասում, որ բոլորս մեղքն է դա, որ այսպիսի վիճակ է։ Եվ դժվար է մեկ մարդուն հեղաշրջում կատարել, երբ արդեն համատարած փտախտ է ներկայացված։ Արտուր Գրիգորյան, ես կուզեմ խոսել վերջին սերնդի մասին, որի միջոցով այդ կոմիտասյան մտածողությունը կարծես թե վերծանվում և վերծնվում է։ Պատճառը որն է, որ անդրադարձը կոմիտասին եղավ վերջին սերնդի հետ։ Համարում եք, որ սերունդները չունեին այն պաշարը կամ չունեին այն մտածողությունը, որ պետք է նրանք կոմիտասյան մտածողության կրողները լինեին։ Չէ, իհարկե, նրանք էլ էին երկում։ Երկում էին, բայց ոչ այսքան շեշտադրված։ Շեշտադրված։ Պատճառը ես էի, որ ես ասացի, ինչու է կոչվում ներկայացում, եկել եմ Կոմիտաս։ Եկել էր, կողքս նստեց, ես զգացի, բայց մի գաղտնիք բացեմ, որ վերջերս Զարան Բաբայան եկավ ինձ մոտ, ես չգիտեմ ինչ խաղաց այդ սերնդի մոտ, որ ուզում են, որպեսզի ես նրանց հետ մոտավորապես ինչ-որ տենց մի բան անեմ, բայց ժամանակին ես ասել եմ երկու Կոմիտասից հետո անպայման կանեմ սա Ատնովա, ինչու՞ չէ, թեպետ շատ տարբեր ինձ համար լևելները։ Եվ վերջերս Զարայի հետ հանդիպեցի, ասացի, իսկ ո՞նց ես պատկերացնում, ովքեր են գալու փորձի օրը 6 ժամ, դուք մեծացել եք արդեն, դուք օրը 6 ժամ, 7 ժամ փորձի կգա, ասեց, այո, եվ վերջերս հանդիպեցիք, ասեց, որ արդեն խոսացել է այն սերնդի այդ ներկայացուցիչների հետ, որ պետք է գան ինձ մոտ, և ուղղակի Սա Ատնովան նրանց հետ արվի։ Բոլորը կարծես թե ինքնամաքրման կարիք ունեն։ Գուցե եւ, գիտեք, ստացվեց այնպես, որ դա ինձ շատ ժպտացրեց եւ ուրախացրեց։ Ես չգիտեմ ինչ կստացվի, այդ մարդ այդքան չեմ սիրում նախագիծ հասկացողությունից, բայց որ արդեն ուզում են կամ հասկանում են, որ դա պետք է, եւ ուղղակի առանց ֆոնոգրամա դաշնամուրի մոտ ես կլինեմ, կլինի, չգիտեմ, Զարան, Ալան, Լևոնյան, Անդրեն, Արսեն Սաֆարյանը, Արսեն Գրիգորյանը, ես չգիտեմ ով կլինի, բայց հետաքրքիր է եւ վերադարձա դեպի երիտասարդություն արդեն իրանց համար։ Եվ հնարավորությունը նոր տեսակի բացահայտման։ Ինչու՞ չէ, եւ գուցե ամբողջ աշխարհով կարողանան նորից ապացուցել, որ նրանք վատ երկիչներ չեն։ Մեղքերի թողության հնարավորությունները։ Գուցե։ Արտուր Գրիգորյան, իսկ նախկին սերունդները կարծես թե ավելի անհատական դրսևորում էին, հա, ցուցաբերում երկի պետական թատրոնում։ Այս վերջի սերունդը առավել նախագծային է, առավել թմային է։ Համաձայն են, որ ընտեղ էին եւ ներկայացումները կային, եւ դարձյալ ուղղվածությունը թիմ հասկացություններ, բայց սա առավել շեշտված է։ Եվ այստեղ առանձնացնելը բավականին դժվար է։ Առանձնացան արդեն վերջերս տեսանք, որ դե իհարկե մեծացան, նրանք էլ մեծացան։ Բայց ամեն դեպքում իրենք հասարակության հիշողության մեջ մնում են որպես երկի թատրոնի։ Բայց վերջերս արդեն տեսանք, որ նույն մեր շատ տաղանդավոր տղա Գրիգոր Քյոքչյանը ներկայացավ նոր ալիք այդ մրցույթին, և արդեն դա կարելի է ասել կարիերայի սկիզբ։ Նույն Ռուսլանը արդեն մտածում է առանց, մեծանում են, չի կարելի միշտ նրանց պայել երկի թատրոնում և ասել, վայ, շնորհ երեխեք են։
դա տանջում անդրած, ամեն մի երկիչ մի փոքր հիվանդ է բարսլավի մաստով, ուզում է, որ ինքն էլ առանձին երևա, առանձին տեսալով ունենա, և ասել, որ ոչ, դու պետք է մնաս երկի թատրոնում, ընդհանրապես իմ ուտ ինչպես էր, 4 տարին հերիքում էր, որպեսի երկի թատրոնը մեծանային, և ծանր չեմ տարել, բացի առաջի ծերում դից երբոր գնացա, ծանր չեմ տարել, երբոր գնում է, դե երեխան ամուսնանում ու գնում է, չէ, ծանր չի կարելի տանել, և պետք է հետևել, ժպտալ, կամ էլ եթե այդքան լավ երեխա է, չի դարձել երկիչ, այն մնացել է լավ երեխա, կզանգի կասի, սա լավ արեցի, թե լավ չարեցի։ Թույլ եք տալիս ձեզ արդյոք դրանից հետո, երբ նրանք հեռանում են, այդ նույն խստությամբ նկատողություններ անել։ Ոչ միայն նրանց, ես ես վերջես հասկացա, որ անգամ նույն ռաբիզ աշխարհը ինձ շատ հարգում է, որտեղ անգամ եթե ինչ-որ մի խնջույքի լինեմ և այդ ռեստորանում վատ երաժշտություն հնչի, ես չեմ նստում, ես դուրս եմ գալի, հետո այդ երգիչը կգա կհարցնի, ինչու դուրս եկար, և ես կբացատրեմ, և նա կլսի։ Դա աստված, որ լսելուց հետո անպայման մտածեն ինքնակատարելագործման մասին։ Միակ բան է, որ ընտրում եմ բոլոր երգիչներին և բոլոր երաժշտություններին, ինչ-որ երգ կամ ինչ-որ տեսահոլովակ ներկայացնելուց մի փոքր խմբագրեր, հա գլխավոր խմբագիրում եք երաժշտական երևիստեղ, մի փոքր լսեք, թե դա ինչ երգ է, և մի փոքր խորանակ, արդյոք դա հայերեն երգ է, ոչ միշտ է, որ հայերեն հնչում են, դա հայերեն երգ է, վերցնում են, ինչ-որ նորից եմ կրկնում, տարօրինակ, երբ որ ռաբիզ էր, դա կոնկրետ էր, հիմա անգամ այդ կոնկրետությունը չկա, հիմա ռումինա, գնչույա, սերբա, չգիտեմ արաբա, էլ չգիտեմ ինչ ասեմ, բայց բոլոր այդ միասին հայերենը, ու շատ տարօրինակ երևույթներ են ինձ համար, որոնք որ ինչ-որ տարօրինակ դեմքերով են դուրս գալիս, դուր գալու համար, իմ դերասաններին միշտ ասել եմ մի բան, երբեք մի փորձեք դուր գալ, արեք են, ինչ-որ դուք կաք։ Եվ եթե ազնիվ է արդում։ Եվ եթե ազնիվ է, եթե բնությունը։ Օրգանական է, բնությանը դեմ չէ։ Վերցնես հանդիսատեսին։ Եվ պետ չունես, որ արդեն, ոնց որ ես եմ, հայ եմ ասում, ես բավական շատ երկեր ունեմ, որոնք որ չեն հնչել, և գուցե և չհնչեն։ Որտով դրանք իմն են, չեն գրվել նրա համար, որ հնչեն։ Ուղղակի տրվել է, ասվել է, և պետք չի իմ հոգուն ծափահարել։ Ամեն մարդ չի, որ իր հոգուն իմ հոգուն ծափահարի։ Դա լավ բան չի։ Եվ դա այն գողտրի կանգնում է։ Այո, դա կոնն է։ Դե այս դեպքում, իմ դեպքում դա երաժշտություն է։ Ես կուզեմ անդրադառնամ ձեր երաժշտությանը, և հատկապես այն փաստին, որ ստեղծագործելով այդքան բարդ հարմոնիկ լեզվով, այդքան ծավալուն և այդքան լայն, որովհետև ձեր յուրականչուր ստեղծագործությունը ինձ համար իդենտիֆիկացվում է բալադի հետ, հա, շատ մտորումներ են, լայնածավալը և խոսքը և երաժշտությունը։ Եվ զրույցներից մեկում էլ նշել եք, որ կուզեիք Արամ Խաչատրյանի Ադաջոն դուք գրած լինեիք։ Չի եղել երբևէ ցանկություն դրսևորվելու ակադեմիական երաժշտության մեջ և խոշոր կտավի ստեղծագործություններ կերտելու։ Եղել են, բայց ես միշտ ասում եմ, որ եթե ես լինեի կոնսերվատորիա ավարտած և գնայի դետ, իմ երկերի մեջ կա այդ ակադեմիությունը և այդ, որ ես ասում եմ… Այդ ճաշակ, այդ որակը։ Կա, ես երկարվեստը բերեցի, փորձեցի ավելի շուտ, բերեմ դեպի ակադեմիական երաժշտություն։ Եթե ինչպես ինձ են կնքել, այդ ախմախ բար, որ ասում են իմ ասին, շով բիզնեսի կնքայր, եթե ես այդպիսինը լինե, գուծ է և չգրել է այդ երկերը, բայց ես երբ չեմ գրել նրա համար, եղել են դեպքեր, որ գրել եմ պատվերով, չոր բաներ գրել եմ տենց, որոնք որ միջերի մայնչ չեմ բերում, բայց
հիմա էլ որ գրում եմ, ես զգում եմ, որ անգամ երեխայի համար որ գրում եմ, այդ մանկականի մեջ էլ պետք է դա լինի։ Չի տարան, չեմ կարող տարանջատել, հա, իմ երաշխիքի մեջ ռուսերեն ասեմ, присутствие академизма, որովհետև տենց եմ լսում, տենց եմ մտածում, բայց թեթև ժանրում փորձել այդ ակադեմիականը բերել շատ ավելի բարդ է, որովհետև երբ տևում է 3-4 րոպե։ Այո, եւ այնպիսի մատուցմամբ ներկայացնել, որ ընկալելի լինի եւ գրավիչ։ Դժվար է։ Դժվար է, շատ ստացված է ձեզ մոտ, իսկապես ես շատ սիրում եմ ձեր ստեղծագործությունները, բայց շատ կուզեի, գոնե մեկ փորձ լիներ ու հնարավորություն լիներ ձեզ այդ կողմից տեսնել, խոշոր կտավ։ Ես մտածում եմ, որ 60-ամյակես անպայման ինչ-որ մի երբորից իմ ասում են, ինչի միջև եմ ստեղծագործական երեկոներ չես արել, արել եմ թատրոնում, բայց եղել են մտերմիկ շատ։ Մտածում եմ, որ հենց տեղ սոնադուկ գազ, այդ տենց մտածում ենք, որ միայն սիմֆոնիկ արկեստրով կնչեն երկերը, եւ գուցե հենց դու լսես տեղ հենց այդ ամեն ինչը բիզնես լսես։ Շատ շնորհակալ կլինեմ եւ վստահ եմ, որ դա նույնպես մնալու է երաժշտական պատմության մեջ, անկախ Հայաստանի երաժշտական պատմության մեջ։ Իսկ ինչպես եք կարծում, անկախությունը տվեց հնարավորություն երաժշտ արվեստին զարգանալու, թե փակեց այն բոլոր դռները, որոնք նախկինում փակ էին, բայց անհատի մտքում բացված էին։ Լավ բառը, լավ հարց է։ Նայած որ արվեստագետը ինչպես է հասկանում անկախություն բառը, ես կոմունիստների վախտել եմ անկախ եղել, և մի փոքր ասում են հեղափոխական, մի փոքր ասում են, որ Ամերիկան ազացված, հա, դենց բառեր են ասում, ծիծաղել է իրենց համար, դռները շատ են փակվել այն ժամանակ, հիմա որ բաց են այդ դռները ինձ համար, ես գնահատականները ճիշտ եմ դնում, ես չեմ դրանից դարձել այնպիսին, ինչպես Ռուսաստանում Իգոր Կրուտոյանը, հա, չեմ դարձել, ես նույնն եմ, ինչ որ եղել եմ, ուղղակի փոքր մեծացել եմ։ Այդ անկախություն բառը պետք է ամեն արվեստագետ ճիշտ հասկանա, որովհետև մի փոքր քայլ այն կողմ արդեն անկախություն չի, վուլգար ես, մի փոքր ավելի առավել մեծ կախվածություն է։ Այո, այս պետության մեջ, որ բավականին մեծ խնդիրներ ունի, շատ ավելի ինձ համար կարևոր, քան երկարվեստին օգնելը, հա, չի կարելի դու այդ անկախությունը ձեռք բերված մարդ, դու քեզ առաջի պլան դնես և ասես, ահա, տես, ես Արթուր Գրիգորյանն եմ, իսկ անկախությունը եղավ, և այո, անկախությունը եղավ, և ես դարա ժողովրդական արտիստ, և շատ ուրախ եմ, որ դարձա։ Ես չեմ ատում այն արվեստագետներին, որ ասում են կոչումը բան չի, կոչումը բան է։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ շատ կարևոր է արվեստագետի համար, իսկ կոչման արդարությունը եւ համեմատականները, ժողովրդական արտիստ ստացել եք դուք եւ ելի շատ մարդիկ, ովքեր դրսեւորվում են տարբեր ոլորտներում։ Ես հասկանում եմ ինչի մասին է խոսքը, ես չեմ սիրում այդ թեմայի շուրջ խոսալ, ինչի, որովհետեւ եթե ես սկսեմ դրա մասին խոսալ, ուրեմն ես մտածել եմ դրա մասին, ես բոլորովին չեմ մտածում, թե իմ կողքին ով ստացավ, ով չստացավ։ Ես մտածում եմ, որ ես ժողովրդական արտիստ եմ, կամ էլ ես ունեմ այս կոչումը, մյուս կոչումը, ուրեմն երևի արժանի էի։ Հետո որ էքսկուրս եմ անում իմ աշխատանքին, որ ոչ թե որպես արվեստագետ, այլ որպես մարդ, որը մի քիչ վարժապետ էր, որը մի քիչ այն կռվի տարիներին սուսուփուս նեղ էր, գուցե եւ դա էր այդ ժողովրդական արտիստ կոչումը։ Հիմա ես նստեմ, խոսեմ այն մուսիկայի մասին, մասին դա ինձ հետաքրքիր չի։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց հասարակության համար, արժեքային համակարգի… Հասարակությանը երբեք չես գողացնի որևէ կոչում տալու սրան կամ նրան, կամ հասարակությունը շատ է սիրում խոսել մեր հասարակությունը։ Բայց նաև շատ ուղղորդվող է, չէ՞։ Կա տենց բան, բայց օրինակ ժամանակին, երբ որ քեզ ուղղակի բաժանում էին, ամուսնացնում էին, նույն հասարակություններ անում,
հաշվի չառնելով, որ դու ընտանիք ունես, երեխաներդ մեծանում են, որ այդ երեխաները դպրոցում լսում են, ինչ որ իրապապայի համար հա տենց բաներ, նույն հասարակությունը ժամանակին շատ դժվար էր տանել, երբ որ երիտասարդ էի, բայց հիմա ծիծաղս է գալի, երբեք թույլ չեմ տա, ինչ որ մեկին անգամ չեմ թույլ տա ականջս լսի ինչ որ մեկի մասին բամբասակ, բայց ընդունում եմ, որ մեր ազգը բամբաս կոտա եւ սիրում է, այստեղից գալի հետեւություն անել, որ հասարակությունը արժանի է պետականության, ինչի պետականության մեջ չկա մարդիկ, որ սիրում են խանդել, նույն հայը չի բամբասել, առավել ես տանել չեմ կամ քաղաքական գործիչների, որոնք որ կայացած չեն որպես մարդ, մեքենան չի փրկի, լավ մեքենան չի փրկի, պաշտոնն էլ չի փրկի, ինչ պաշտոն, եթե մարդը կայացած չէ, ոչինչ, եթե դու կայացած ես, ուրեմն դու կայացած ես, իսկ եթե դու պետք է լավ մեքենա քշես, պաշտոնովդ վերեր թռնաս ու ոնց ես գալիս այն նոր ձեր հեռուստաընկերություն, տեղ չկար կանգնելու մեքենայից, որտեվ դժվար փողոց է կայանելու համար, ինչ պետք է վիրավորվես, որ տենց է, երբ չէ, որտեվ դու կայացած ես, դու կարոս ոտով դրա կարիք չկա, չէ, չունեմ տենց ես կուզեմ ձեր հոգևոր աշխարհին անդրադարձ կատարել եւ հասկանալ ինչ է ձեզ համար կրոնը, ինչ է ձեզ համար հավատքը եւ արդյոք քրիստոնյայի մտածողությունը տարիների իմաստություն եւ փորձառություն է պահանջում։ Ես շատ հեշտ կպատասխանեմ այդ հարցին։ Նրա հետ ես խոսում եմ, բարև ընկեր, այդտեղ եմ հասել նարեկացու սկզբունքով։ Այո, շատ ազատ եմ, շատ հանգիստ եմ, տեղեր շատ դժվարություններ ունեմ, որովհետև մարդ, որը մի ամբողջ երունդներ գիշերվա 12-ին տանում էր, որովհետև գիշերը շատ սիրում էր նորավանք, հիմա չի տանում, որովհետև կողքը ինչ-որ ռեստորան է սարքել, կոկակոլայի ինչ-որ նշան կա, չի ինձ ուրախացնում դա, նույնը վերջը ես մաքարավանք էի, որ շատ սիրում եմ Ջիվանում, հա, չի կարելի տենց վերաբերվել, ինչու մի տեղ պետք է մնա, չէ, որ դու հանգիստ լինես, բացի քո անկողնուց, որ գլուխդ հանգիստ դնես, բացին ու քնես, եթե խոսում ենք հոգևորի մասին, շատ անձնական վերաբերմունք ինձ մոտ հոգևորը, որտեղ դա էլ է 21-րդ դարում մի փոքր մաշվել ինձ համար։ Իսկ կրոնը որքանով է ձեզ համար արհեստացին և պառակտող երևույթ։ Չեմ մտածել երբեք այդ հարցի շուրջ, դա իմն է, իմն է և իմը, երբեք չեմ վիրավորվում, եթե մի բան նենց չի, և երբեք չեմ կարող ասել ինչու, գուցե կրվեմ հետը, չհասկանամ, բայց ով ասել, որ տենց չի։ Եվ մեզ տրված է տեսնելու միայն մի կողմը, որը հասանելի այդ պահին մեր գիտակցության ու հոգևոր պատրաստվածության։ Վստահ եմ, քեզ մոտ էլ այդ ես լինում։ Այո, այո։ Արտուր Գրիգորիչ, կուզեմ անդրադառնանք դպրոց հասկացությանը։ Ըստ ձեզ այսօրվա կրթական համակարգը, այսօրվա դպրոցը, բուհը տալիս է հնարավորություն ձևավորվելու անհատականություն և կարողանալու տրված անկախությունը, տրված ազատությունը հավուր պատշաճի կրելու և սեփականատերը լինելու, որովհետև խորհրդային տարիներին ճորտամտությունը կարծես թե մեր երակներում արմատացավ։ Դե եթե խոսում ենք մեր դպրոցի մասին, որ ունենք երկպետական թատրոնում, առհասարակ և հետո մասնավորեցինք, այնպես է ստացվել, որ նորից էդ էլ աշխթա, այն ինչ որ ես եմ տեսնում, հա, երկարվեստում, ինչ պատ վիճակա, ատամնաբուժս աշխատում է համասարանի բակում և ստիպված ատամնաբուժից ես տեսնում եմ դա, առնչվում եք, ես տեսնում եմ անճաշակություն,
հաբրգած հենց այդ բառը երևույթներ եւ քո ասած այդ անհատական երեխաները դառնում են շատ անկճված։ Այդ չգիտես տեղել ոնց անես, որտեղ էլ արդարացի լինի ամեն ինչը, որտեղ վստահ եմ, որ անկճվածը շատ լավ է սովորում, իսկ այն մեկը խանգարում է վերաբերմունքով, մեքենան կայանելով, կամ չգիտեմ աղջիկը այդպես առավոտվա 10-ին այդ խանգարի արժով գալ համալսարան, լավ, էլի շղթ է։ Այդ բոլորը պետք է, տեղել պետք է դասախոսները չթողեն, ոնց որ ես չեմ թողում, օրինակ դպրոց լիֆտի մոտ ես չեմ կարող թողել կանաչ գույնի մատերը կամ չգիտեմ, ասենք մազերով սանրված կամ շպար առավոտանային, այսքան աստարոժն ագրաշնը, ոնց որ ես ասում, շպար առած աղջիկ 15 տարեկան գա իմ մոտ դասի, չի կարող գալ դասի, կհանեմ դասից, որտեվ երկչույն դա չի, երկչույն են գյուղի երեխենը, որ գալիս է ինձ մոտ գյուղից, ասենք 50 կիլոմետր, հա, ավտոբուսով գալիս է, երկում է ունենի մատում, ու չտեսնված է երկում, եւ ժամանակ չունի մտածելու վարսերի կամ շպարի մասին։ Շատ հետաքրքիր բան եմ ասել, բոլորը ասում են ճիշտ է ասել, 200 երեխա է մեզ մոտ, ասում եմ 6-ը թող երկի, այն 194-ը գոնե կիմանա, որ երեկոյան պետք է ատամները լվանա, որտեղ դա էլ չունենք, կգնա տունը կասի, ծնողներն է կսկսեն երեկոյան ատամները լվանա, ծնողները կասեն հարևաններին, ուրեմն ինչո՞ւ դա ստացվի։ Իսկ դա չի նշանակում, որ անհրաժեշտությունը կա այդ դեպքում կրթական համակարգում, այլ ընտրանքային կրթության առավել մեծ հնարավորություն տալ, որովհետև տեսեք, ես դա չեմ հասկանում, գիտես ինչ ասեմ, որտեվ շատ հեշտ է ինչ-որ բան մտածել կամ ինչ-որ մի բան փոխել, բայց դու պետք է ինքդ սկզբից քեզանից սկսես, եթե դու, ես խոսում եմ մասին, եթե դու որոշում ես գալ, որ դու իրանք ունես վարժապետ, հա, այդ լավ բառը, վարժապետ լինելու, այ ինքդ քեզանից սկսի եւ նոր հետո մտածի, ուր դիմես, փոխնախարարին, նախարարին կամ ինչ-որ մի բան փոխվի, 24 տարեկան ենք, չէ, 24 տարեկան ենք, մի քիչ էլ պետք է հասկանալ, որ 21-րդ դարում 24 տարեկան երկիրը չի կարող միանգամից ամեն ինչը տեղը տեղին դնել, հատկապես դարը շարունակ պետականություն չունեցող երկիրը, իհարկե համակարգված մտածողություն չունի, այսօր ասել, որ ա, տես ինչ վատա բա, մենք այսօր գերխնդիրներ ունենք, ինձ համար գերխնդիրներ կան, երբ որ վերջերս Ստեփանակերտում ես գնացի Արնայոս Բաշյանի հետ համերգի, համերգից հետո ես հասկացա, որ մի բան նենց չի, բայց ես համերգի տեղն էի, այդ օրը մենք կորցրեցինք 4 հատ զինվոր ու տվեցինք 16 հատ երեխա, որոնք որ միջև հիմա չգիտեմ լավ են թե լավ չեն, ինչ Արտուր Գրիգորյան, ինչ երկարվես, երբ որ այդ ագեր խնդիր է, քո զինվորը, քո 18-20 տարեկան երեխան, որ մայրը ուղարկել է բանակ եւ դագաղով հետ են բերում, ինչի մասին է խոսքը, ցավալի է, բայց փաստ դա է եւ դրանից հետո, եւ սա առաջի դեպքը չի, անցյալ տարի ես որոշեցի, որ իմ ստեղծագործական երեկոն ունենամ իմ քաղաքում, նույն օրը այդ ուղաթիռը խփվեց, ինչ համերգ, ինչ համերգային, այսինքն երկրորդ պլան պետք է մղվի մնացած հարցերը, մինչև այդ հարցերը չկարգավորվի, իսկ այդ հարցերը դեռ չի կարգավորվում, ամեն օր արթնանում ես եւ ուզում ես լսել մի լավ բան, փորձենք առավել լուսավոր բաների մասին հիմա խոսել, անդրադարձ երկի պետականի նոր սերնդին, արդյոք մտածում եք, որ դարձյալ պետք է ձևավորել սերունդ եւ զենքերը դրել եք, պաստորը չեմ դրել, ցածեք դրել, արդեն պետք չի ձևավորել սերունդ, դպրոցը հերիքում է, դպրոցը բերում է նրան, որ այդ 6 հոգին, որի մասին ես ասում եմ,
Իրանք այսպես թե այնպես ձևավորվում։ Եվ արդեն պետք չի նրանց հետ ինչ որ ծրագիր անել, ինչ որ նոր բան ապացուցել, որ երկի դատրոնի ճաշակով տեղեր, պետք չի, դա ապացուցված բան է, ժամանակը տվեց դա, հա։ Հիմա պետք է, եթե շատ շատ մի sense հետաքրքիր երեխա, այդ երեխայի շուրջը ինչ որ բան անել, բայց չփորձել փչացնել, միանգամից տեսալով ակնել չնկարանել, խոսել սովորացնել, որպեսզի վաղը ես զանգեմ, ասեմ, Սոնա, ես լավ երեխան, ես ուզում գա քեզ մոտ, որպես հյուր, ու դու չամանչես, որ դա երիտասարդ է, բայց խոսել գիտի եւ իրավունք ունի նստել քո կողքը։ Շատ կարևոր բանի մասին եք խոսում, բայց կարծում եմ ձեր ասած այն ընկճված, գիրտ, գրագետ, պաշարկ կրող երիտասարդներին դրսևորվելու, գոնե ինչ-որ մի տեղ այդ ազնվությունը ներկայացնելու, եւ եթե հիմա այդ սերունդը չլինի, դրսևորում են, երկիտատոն դրսևորում են, հետո զանգահարում ես, լավ չենք զանգահարում Արարատ, զանգահարում ես մի ալիք, որտեղ դու Արտուր Գրիգորյանես, ասում ես, այս երգը ես ուզում եմ հնչի, նա հնչում է մի անգամ, լավ Արտուր Գրիգորյանի համար երկու անգամ, ու հետ չի հնչում։ Էլ չի զանգի Արտուր Գրիգորյանը։ Յուրաքանչյուրս պետք է փնտրենք սխալը մեր մեջ։ Այո, առաջին հերթին։ Ես իմ գործս լավ եմ անում, եթե խոսում եք երկարվեստի մասին, ես գրում եմ են երաշցին, որը կաղաքը ինչ-որ մի բան տալ, ես չեմ ասում, դա լավնա, վատնա, պետք չի, բայց դե դուք էլ ինձ օգնեք բոլորը։ Մենք պատրաստ ենք լծվելու այդ ազգանվեր աշխատանքին, որովհետև իսկապես սերունդները ունեն դրա կարիքը։ Իհարկե։ Այսօրվա սերունդը բոբկացել է այդ հարցում։ Ճիշտ է, շատ լավ բառ է, բոբկացել։ Շատ շնորհակալ եմ, ցավոք եթերային ժամանակը մոտենում է ավարտին եւ կան շատ անկյուններ, որոնց չանդրադարձանք, բայց հուսով եմ, որ դեռ ինձ հնարավորություն կընձեռվի։ Ես միշտ ուրախ եմ, մենք այդքան մոտ չենք, բայց ես երբ որ ինչ-որ մի բան տեսնում եմ եթերում եւ հասկանում եմ, որ դա արժի, ոչ թե արժի որպես ծրագիր, այն մի մարդ է նստած խոսում, որը երբ իրավունք ունի խոսելու, եւ շատ գեղեցիկ է, համաչեցնում եք, կոմպլիմենտ չի, շնորհակալ եմ, շատ լավ է քեզ մոտ, որտեղ ջերմ է եւ գիրտ է, եւ ինչ-որ մի բան ասելիք, այդ ասելիքներ հիմա ով դու սա գալի այդ երկիշներից, երբ որ ինչ-որ ինտերվյու են տալիս, ասում ես ասելիք ունեմ, դու ով ես, որ դու ասելիք ունենաս, դու պետք է դեռ սովորես եւ սովորես նոր ասելիք ունենաս, եւ այդ իրավունքը, որ Սոնա դու ունես, եւ ես շատ ուրախ եմ, որ դու ես հեռուստանի կերությունում ես եւ քեզ հաճելի ես զգում։ Ասամա, շնորհակալ եմ, խոսելու ունակությունը կորցրեցի։ Նորից ասեմ, կոմպլիմենտ անող չեմ, տեսնում եմ, ես դիտում եմ ծրագրերդ եւ ուրախանում եմ։ Շնորհակալ եմ, եւ եզրափակիչ հարց ունենք արդեն ձևավորված, ես եմ ասելով Արտուր Գրիգորյանի, ինչ եք հասկանում, որ արժեքն եք առաջնային տեսնում։ Ախ, ի՞նչ լավ կներ, որ ես եմ դա։ Հետաքրքիր է, Կոմիտասն հենց այդպես է ասել, ես եմ։ Տերիտաց, ինչ որ եկավ ասեցի, չի հասկանալ։ Շնորհակալ եմ, եւ ունի նույնիսկ իր գծանկարը այսպես, ես եմ։ Չգիտեի։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը, մնացեք բարով, փորձեք հնարավորինս գնահատել եւ սիրել այս կարճ կյանք ասվածը եւ դրսեւորվել ազնիվ ու անկեղծ։ Իսկ մենք կհանդիպենք վաղը 18:45-ին ասելու բարև ես եմ։